Մենք շարունակում ենք ներկայացնել հայկական բանակի քաջարի մարտիկներին, որոնք անմնացորդ նվիրվեցին Հայրենիքի պաշտպանությանը։ Այդ նվիրյալների շարքից է նաև ժամկետային զինծառայող Վահե Ադյանը, որը ցավոք նույնպես ընկավ ռազմիդաշտում։ Վահեն մասնակցությամբ դերասան էր, սիրում էր բեմական արվեստը։ Ծառայության էր զորակոչվել 2020 թվականին։ Պատերազմի օրերին զինվորը կռվել է Ճիրականում, Հադրութում, Մարտունիում եւ զինակիցների հետ միասին մեծ կորուստներ պատճառել հակառակորդին։ Նաիրա Համբարձումյանն է պատմում։ 1996-ին էր Նաիրայի մորաքրոջ որդին Վահանը զոհվել Թալիշի պաշտպանության համար մարտերից մեկում։ Վահան ու Նաիրան միասին էին մեծացել։ Տարիներ անց Նաիրան կրտսեր որդուն անվանակոչեց ի պատիվ Վահանի։ Վահանը վերածնվեց Վահեի տեսքով։ Նույն Թալիշում 2016-ին ապրիլյան մարտական գործողություններին էր մասնակցում ավակ որդին՝ Գիորգին։ Ընտանիքում անհանգիստ էին բոլորը։ Իսկ Վահեն այդ օրերին ժամ առ ժամ էր մեծանում։ Այդ 4 օրերի ընթացքում Վահեն ապրեց իր կյանքի ամենաբուրըն հույզերն ու զգացումները, որոնք երևի նույն ուժգնությամբ մեկ էլ հետո պատերազմի դաշտում էր վերապրելու։ Մեր ընտանիքում ես ամուսինս, մեր երեխեքին դաստիարակել ենք հայրենական, հայրենիքի, հայրենասիրության ոգով։ Ու մեծ տղաս, որ քարերեն մասնակցում էր, բայց այնքան հպարտ, բոլորին ասում էր ախպերս պատերազմի ամասնակցել, եկել էր։ Ու ինքը իր ծառայությունից առաջ օրերն էր հաշվում, որ գնար։ Երբ եղբայրը զորացրվեց ու վերադարձավ, Վահեն եղբորից զինվորական համազգեստը խնդրեց ու սրբության պես էր պահում։ Զինվորական համազգեստը միշտ իրան հոգեհարազատ է եղել։ Տանում էին նկուղ, նորից գնում էր, բերում էր, հագնում էր, ասում էր ինձ նկարեք, վերցում էր, գնում էր, դերեր էր խաղում, առանց մեր իմացության։ Զորակոչվելուց 2 ամիս առաջ այդ համազգեստը հագին ընտանիքի անդամներից գաղտնի նկարահանվել էր Ռոբերտ Աբաջանի մասին պատմող կենսագրական մի ֆիլմում։ Աբաջանի կերպարով Վահեն շատ էր ոգեշնչվում։ Խոսքս ուղում եմ քեզ, հայ, կուզենամ այն առաջին հաղորդության ազդեցությունն ունենար, կուզեի փրկել քեզ ու ողջայությանը։ Դերասանի կյանքը իր համար էր հենց, ինքը պետք է երևի դերասան դառնար։ Սկզբում դեմ էինք մի փոքր, ասում էինք դե լավ, ինչ դերասան, ամուսինս ավելի շատ դեմ էր, ասում էր դե լավ, ինչ դերասան, ես ոնց որ մի քիչ ավելի մեղմ էի, բայց հետո հասկացան, որ դա իրանն է, դա իր համար էր, ինքը ուրիշ ուղի չէր էլ կարա ընտրեր։ Թեպետ Վահեն տան կրտսերն էր, բայց ասես երբեք երեխա եղած չլիներ։ Նաիրան հիշում է, որ անգամ վաղ մանկության տարիներին Վահեն խիստ տարբերվում էր իր հասակակիցներից, հասուն էր ընկալունակ զգացմունքային, աշխարհն ուրիշ մի կետից էր տեսնում ու բոլորովին ուրիշ կերպ էր ընկալում մարդկային կյանքը։ Վահեն Աբել-Աբելյանի թատերական դպրոցն էր ավարտել, պլանավորում էր ժամկետային ծառայությունն ավարտելուց հետո մասնագիտական բարձրագույն կրթություն ստանալ։ Դեռևս պատանեկան տարիքում հասցրել էր մի շարք ֆիլմերում նկարահանվել, խաղալ բազմաթիվ ներկայացումներում, և պատահական էր, թե նախախնամություն Վահեն հաճախ էր զինվորի կերպար մարմնավորում։ Երևի ամենուր ու ամեն մեկի մեջ, քանի Լեոնիդներ, Վարդաններ, Ռոբերտներ են ծնվում, իրավունք ունենք մեռնելու ու հանձնվելու, չէ, նույնն էլ տղեկն է։ Համասանի բեմում ունեցել մի փոքր նկարահանումներ ու էլի հարցնում էի, ասում էի, Վահե, բա մենք երբ ենք տեսնելու էդի, մի օր բան արա էլի, բեշ ցույց տուր, ու անընդհատ ոնց որ շրջանցում էր, ասում էր, մի օր կլսեք դուք իմ մասին, էդի հլե ինչ ա, որ ես բերեմ ցույց տամ, տենց բան չի, որ ես բերեմ ցույց տամ, մամա, դու իմ մասին հետո կլսես։ Առօրյայում երբեք շքեղ ու երկարաշունչ տեքստեր, մենախոսություններ չէիր լսի Վահեից, բայց հայրենի երկիրը պաշտպանելու, սիրելու մասին Վահեի մարմնավորած կերպարների շուրթերից հնչած յուրաքանչյուր բառ հենց Վահեի համոզմունքն էր, ու այնքան համոզիչ և այնքան իրական։ Երևի հենց այստեղ էր շահում դերասանը և ինքնաբացահայտվում հայրենիքի զինվորը։ Վահեն այնքան էր հավատում այն իրականությանը, որը բեմին էր, որը կադր էր դառնալու։ Վահեի տեսակը յուրահատուկ է եղել, թե դպրոցում, թե իր ուսման վայրում, թե մեր փողոցում նույնիսկ, ինքը որ մեքենայով անցել է, մեքենայից իջել է, հարևաններին բարևել է ձեռքով, նորից նստել է մեքենան, շարունակել է ճանապարհը, այդպես տեսակի է եղել Վահեն։ Վահեն զինվորական ծառայության էլ մեկնել էր նույն լավատեսությամբ,
կյանքն այս անգամ էլ իբրև զինվոր ապրելու հետաքրքրասիրությամբ։ Ու զգացել, ճաշակել էր հայրենիքն իբրև զինվոր սիրելու այդ անբացատրելի ապրումը։ Եվ երբ պատերազմի առաջին օրերին մայրը հորդորել էր հոգ տանել ինքն իր մասին, Վահեն սրտնեղել էր բատղերքը, բահողը։ Իր այդ հայրենասիրությունն ու ընկերասիրությունը այնքան ավելի շատ էր։ Ինքը չէր թողնի իր ընկերներին գար։ Ինքը ուներ այդ հնարավորությունը գալու, շատ մեծ հնարավորություն։ Ասեց, մամա, ինչ ես կարծում, բայ ես կգամ։ Ասեց, ինձ թող ոչ մեկ չգտնի, ոչ մեկ չզանգի, ես մեկա չեմ գալու։ Վահեն ջրականում տեղակայված զորամասում էր ծառայում, հետո տեղափոխվել էր Հադրութ, հետո Մարտանի։ Հոկտեմբերի 30-ին Սոս յուղի մոտակայքում հակառակորդի անօթաչու թռչող սարքը կարողացել էր հայտնաբերել անձնակազմը տեղափոխող մեքենան։ Հենց կարողանում էր, զանգում էր։ Շատ բան չի պատմել ինքինց, շատ բան չի ասել։ Միշտ ասել է լավ եմ, կուշտ եմ, մեր մոտ ամեն ինչ լավ, մամ ջան։ Վերջին օրն է ամենակ, ավելի երկար եմ խոսել, ամսի 29-ին։ Ասեց, դու ուժեղ ես, չէ՞, մամ։ Ասցի, հա։ Ու հարցրեց ինձանից, ով է հարցնում։ Ասցի, բոլորը, ում դու ճանաչում ես։ Ասեց, դե թող բոլոր ինձ լավը հիշեն։ Ինքը տեղով նուրբ ու քնքուշ հոգի ուզած այդ պահին հենարան ու խարիսխ կարող էր դառնալ ցանկացած մեկի համար, ուժ ու տոկունությունն էր շնչել։ Նա դա երևի իր պաշտելի ծառերից էր սովորել։ Վահեն սիրում էր ծառերը, հիմա էլ մայրն է որդուց սովորում։ Վահեն համակ ուժ էր իր խորը արմատներով ու վերընձյուղվելու, կատարյալին հասնելու մշտական մղումով։ Գյորգիս է ուզում դնի եղբոր անունը, դա իր նպատակն է ի սկզբան է, որովհետև հենց գտած առաջին օրվանից ինքը ասել է, որ տղա եմ ունենալու, մամ, ու ես կդնեմ Վահեի անուն։ Դրա համար, որ Վահեն ծնվի, շատ բաներ ունեմ պատմելու, թե մեծ տղայիցս, թե Վահեիցս։ Հայրական տան Բաքում Վահեից իր անունները մեկը մյուսի հետևից սկսեցին չորանալ։ Հողն էր անջրդի, թե Վահեի սերն էր կում-կում պակասել։ Վահեն էլ չկար, հիմա ծառերի մեծ մասն էլ չկա։ Վահեն ու ծառերը Նաիրայի հուշերում են, ու այդ հիշողությունները նորից ապրելու կարոտն է երբեմն Բաք կանչում, որովհետև Վահեն ինքն էլ հաճախ կրկնում էր, այն, ինչը հիշվում է, երբեք չի կարող անցյալ համարվել։ Ու երևի թե ամենազորավորը, որ տոկալու ուժ է տալիս, հիշողության արտնությունն է, թե տղաներն ընկան հանուն հայրենյաց։ Նաիրա Համբարձումյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։